Ինչո՞վ է պայմանավորված այսպես լեգական դադարը։ Մի քիչ յուրաքանչյուրը իր մեկնաբանությունն ունի, բայց այս ազգային ժողովում ես կրկնեմ, շատ հագեցված, պրկված, լուրջ նախագծեր էր դրված շրջանառության մեջ, քննարկում էինք և երևի թե ինչ-որտեղ սա էլ ազդեց, որ եռյակ իր գործնեության հիմնական ուշադրությունը կենտրոնացնել ազգային ժողովի աշխատարքներին. Եթե հիշում եք, ազգային քարոյան սկսվեց եռյակի կողմից նախաձեռնած ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին հարցով, որը ընդհատվել էր նախորդ քարոյայից, այսինքն եռյակ իր գործնեությունը շարունակում է, հիմա գուցե դա դիտվի, որ պասիվություն է նկատվում և այլն, բայց ըստ կարելիությունների սահմաններում մենք փորձում ենք շարունակել մեր գործնեությունը։ Իհարկե պետք է նկատի ունենալ նաև ամիսը, ջերմաստիճանը, ժողովրդի տրամադրությունը, բայց վստահ եղեք, որ կշարունակի իր դինամիկ, ռիթմիկ գործնեությունը առաջկայում։ Հովանիսյանը հայտարարեց այն մասին, ինչ որ ժողովրդի մեծ մասը զգացել էր։ Այո, որոշակիորեն կան անհամաձայնություններ և չպետք է խուսափել այդ մասին հայտարարելուց, պետք է ասել, որ քանի դեռ եռյակը գործում էր խորհրդարանական ձևաչափով, ասեմ ձեզ, որ բավականին արդյունավետ, բավականին լուրջ աշխատանք էր տարվում և եթե նկատել եք այդ ընթացքում եռյակի կողմից կամ եռյակի անդամ ուսակցությունների, խմբակցությունների որևէ ներկայացուցիչ, երբ ինչ-որ ձևակերպում էր տալիս, դա ամբողջ երեք քաղաքական ուժերի կողմից ընդունված ձևակերպում էր։ Պատահական չէ, որ ցանկացած աշխատանքային անդգմից հետո, երբ որևէ ներկայացուցիչ խոսում էր եռյակի անունից և նույնիսկ առանցին արտադրությունների ժամանակ, եռյակի ներկայացուցիչները բացարձակապես միասնական կարծիք էին արտահայտում։ Բայց նաև պետք է խոստովանել, որ նաև երբ խորհրդարանական ձևաչափը դարձավ միջկուսակցական ձևաչափ, արդեն նաև ղեկավարները ընդգրկվեցին այս աշխատանքներում, մենք այդտեղ ունեցան որոշակի բացթողումներ։ Ամենայն դեպս եղան հայտարարություններ, որոնք ըստ էության միասնական ձևակերպումներ չէին, միասնական քննարկումների արդյունքում ծնված ձևակերպումներ չէին։ Ցավոք սրտի նաև պետք է ասել, որ եռյակի ղեկավարների ոչ մշտական հանդիպումները, դրանք նույնպես նպաստում են, որպեսզի միասնական դիրքորոշում առանցին դեպքերում չունենա եռյակը։ Եվ միայն այն փաստը, որ այս ամբողջ ընթացքում միայն մեկ անգամ է եղել եռակողմ հանդիպում, խոսում է այն մասին, որ այստեղ մենք պրոբլեմ ունենք և մենք չենք տակցնում։ Առաջը մենք դիտում ենք, որ դա ընդհանրապես տեխնիկական պրոբլեմ է, բայց իսկապես եթե եռյակի քաղաքական ուժերից որևէ մեկի ղեկավարը ձգտի, որպեսզի այդ եռակողմ հանդիպումները չկայանան, ուրեմն տվյալ ղեկավարը բոլորովին այլ խնդիր է հետապնդում այս համաժողովրդական շարժման կազմում կամ եռյակի կազմում։ Էլ եմ կրկնում, որ ես գտնում եմ կամ ուզում եմ հավատալ, որ սա ընդամենը տեխնիկական թերացում է, այդ արդյունքը լուծվի, և եթե իսկապես եռյակի երեք ղեկավարները ամբողջությամբ տեր կանգնեն այս շարժմանը, որևէ այլ խնդիր չհետապնդեն, վստահ եմ, որ համաժողովրդական շարժումը շատ արագ իր աջողությունը կգրանցի։